Շրջակայքի վայրի նախարարությունը Կովկասի բնության հիմնադրամի հետ համատեղ հայտարարել էին Ranger 2023 մրցանակաբաշխության մասին։ Թեստավորման առաջին փուլը հաղթահարել են բնության հատուկ տարածքների պահպանությունը համակարգող ՊՕԱԿ-ների 49 աշխատակիցներից 15-ը, որոնք էլ անցել են եզրափակիչ փուլ։ Խոսրովի անտարպետական արգելոցի արագ արձագանքման խմբի ավակ տեսուչ Արմեն Բաղդասարյանի խոսքով 3 տարի շարունակ արագ արձագանքման թիմով արձանագրում են բոլոր տիպի խախտումները, պահպանելով և բուսական և կենդանական աշխարը։ Հատուկ ուշադրության տակ են պահում նաև անտառում բնակվող Միակ Հովազին։ Տեխնիկայով դուրս են գալի արագարձականքը 10-10 հոգուց է բաղկացած խումբը, երկու մեքենայով բարձանում ենք այն ամենագնաց տեղերը, որ հնարավոր չի ու ոտքով քայլում արահետներով հսկողություն ենք իրականացնում։ Առանձին մարդիկ որսագողություն, ձկնագողություն, անտառահատում կանխարգելում ենք այդ բանը, խախտումները։ Եզրափակիչ փուլ անցած մասնակիցները ֆիզիկական պատրաստվածության, տեղանքում կողմնորոշվելու և ժամանակակից տեխնիկական սարքերից օգտվելու հմտության, առաջին բուժօգնության, յուրաքանչյուրն իր ներկայացրած տարածքի բնապահպանական նշանակության և տարածքի իմացության իրենց կարողություններն են ցուցադրել։ Մրցույթում առաջին տեղը զբաղեցրեց Խոսրովի անտառ պետական արգելոցի աշխատակից Ռուբեն Բադալյանը, երկրորդ հորիզոնականը հավասար միավորներով կիսեցին Դիլիջան ազգային պարկից Նարեկ Հովհանիսյանը և Խոսրովի անտառ պետական արգելոցի Արթուր Քոչարյանը։ Միջոցառմանը ներկա էր նաև Հայաստանում Գերմանիայի դեսպանության տնտեսական գործակցության և զարգացման բաժնի ղեկավար Քաթրին Բուդեր-Փելցը։ Նա նշեց, իրենք աջակցում են տարբեր ծրագրերի, որոնք ուղղված են բնության կենսաբազմազանության պահպանությանը։ Նա նաև նշել է, որ ներկայում Հայաստանի հետ գործակցությունը տարբեր ոլորտներում էլ ավելի է ամրապնդվում։ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ մենք աշխատում ենք տարբեր ոլորտներում, իրականացնում տարբեր ծրագրեր, որոնք նպաստում են էներգիայի արտադրության ու օգտագործման, արդյունավետության բարձրացմանը, արևային էներգետիկայի զարգացմանը։